ով գծեց աներևակայելի ճեղքում կատարած Հայաստանը անցյալի փակուղի։ Հանրային դիսկուրսը օր առաջ պետք է տեղափոխվի ապագայի մասին խոսակցության հարցություն, գրառում է արել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նշելով նաև, որ անգամ ընթացիկ հարցերի լուծման տեսանկյունից դա կարևոր է, քանի որ ցանկացած հարց ունի լուծման մի քանի տարբերակ։ Ապագայի մասին խոսակցությունը պետք է իսկապես լինի ամենակարևորը։ Այդ խոսակցությունը պետք է կազմի և առաջ տանի հանրային քաղաքական օրակարգը։ Դա երիցս ճշմարտությունն է։ Միևնույն ժամանակ հետաքրքիր կլինել իհարկե լսել վարչապետ Փաշինյանից գնահատական, թե ինչու հեղափոխությունից հետո Հայաստանում հասարակական քաղաքական կյանքը ապագայի մասին խոսակցության հարցություն տեղափոխելու փոխարեն քաղաքական նոր ղեկավարությունը այդ փաստացի մինչև վերջ պահեց անցյալի մասին խոսակցության հարցությունը։ 2018-ի Թավշյա հեղափոխությունից հետո հանրությունը ու պետական կյանքը ապագայով ապրեցնելու փոխարեն ապրեցվեց անցյալով, կամ պայմանական ասած սև սպիտակով։ Ընդ որում դա բավականին հարմարավետ ռեժիմ էր թե անցյալի, թե ներկայի ուժերի համար։ Հարմարավետ էր, որովհետև անցյալը այդպիսով մնում էր այսպես ասած արդիական քաղաքական սուբյեկտի կարգավիճակում, իսկ ներկան այդ սուբյեկտի համեմատ առավելություն ունեցողի կարգավիճակում։ Կար այդ դիմակայության առնչությամբ երկուստեք լռելի այլ համաձայնություն, որքան էլ նույն այդ դիմակայության կողմերը կարող էին սուր քննադատության ենթարկել միմյանց և դատապարտել իրենց իսկ դիմակայության ոճը ու բնույթը։ Բանն այն է, որ այդ ոճը ու բնույթը կլանելով հասարակական քաղաքական էներգիան ու տրամադրությունները գործնականում ամայացնում էր հասարակական քաղաքական կյանքը, կամ մարգինալացնում որևէ նոր որակի և բովանդակության ուրվագիծը անգամ։ Հետևանքն այն է, որ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից 2.5 տարի անց Հայաստանի ներքաղաքական կյանքում դերակատար են փաստացի նույն ուժերը, որոնք դերակատար էին նաև հեղափոխությունից առաջ։ Պարզապես փոխվել են նրանց դիրքերը։ Զգում է վարչապետ Փաշինյանը իր և իր քաղաքական մեծամասնության պատասխանատվությունը այդ առումով, հետ հեղափոխական 2.5 տարիների անցյալի մասին քննարկումների տրամաբանության տակ թողնելու առումով։ Ի վերջո, այդ հանգամանքը Հայաստանին ոչ միայն զրկել է պետական ճկունությունից, հեղափոխությունը արդյունավետ կապիտալիզացնելու հնարավորությունից և հեռանկարներից, այլ նաև թույլ է տվել արտաքին տարբեր սուբյեկտների Հայաստանի նախկին ներկա դիմակայությունը հմտորեն օգտագործել Հայաստանին օրակարգեր պարտադրելու կամ Հայաստանի վրա ազդեցության հավելյալ հնարավորություններ գտնելու։ Փաստացի, չավարտված պատերազմի մեջ գտնվող Հայաստանը հեղափոխական թվում է, թե անգնահատելի և աներկբայելի ճեղքումից հետո վերստին ներքին հարաբերությունների պարզման պրիմիտիվ սխեմաների փակուղի մսնելու համար։ Դա գործնականում շարունակվում է առ այսօր, ոչ միայն այդ փակուղու ծանր հետևանքի թողած ազդեցության, այլ գործնականում շարունակվող տրամաբանության տեսքով։ Մինչդեռ այժմ իսկապես ապագայի վերադառնալու ամենաբարդ, ամենադժվար, ամենածանր ժամանակաշրջանն է, ամենաանհրաժեշտ, բայց ամենադժվար ու ամենածանր։ Միևնույն ժամանակ Հայաստանը իսկապես այլևս ուղղակի պարտադրված է վերադառնալ ապագայի։ Հակառակ պարագայում շարունակվելու է պարտությունը։ Ընդամենը, այսպես ասած, անցավ ապապատերազմական ռեժիմը։ Մյուս կողմից, իսկ ինչպես վերադառնալ ապագայի, երբ հասարակական քաղաքական կյանքի գործնականում որևէ դերակատարում չունի դրա մոտիվացիան, տարբեր պատճառներով։ Ավելի, երբ կառավարող մեծամասնությունն է բարձրաձայնում այդ մասին, անգամ այս դեպքում բարդ է լինել համոզված, թե կա դրա սուր անհրաժեշտության խորքային համոզումը, որովհետև մեծ հաշվով այժմ էլ կառավարող մեծամասնության համար հարմարավետության գոտի է, երբ հրապարակում անցյալն է իր բովանդակությամբ պահանջում ներկայի հրաժարականը, առանց ապագայի մասին կոնկրետ խոսակցության։Մակրոնն ու Պուտինը ինչ են խոսել Արցախի կարգավիճակի մասին։ Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահները քննարկել են Արցախյան հարցում ստեղծված վիճակը և անելիքները։ Հեռախոսադրույցի մասին տարածված հաղորդագրությունը թողնում է երկակի տպավորություն։ Մի կողմից այն խոսում է գործակցության մասին, մյուս կողմից սակայն այդ առնչությամբ հարց է առաջ գալիս, թե ինչպես է այն արտահայտվելու։ Ֆրանսիա-Ռուսաստան գործակցությունը պետք է արտահայտվի Մինսկի խմբի
համանախագահության ձևաչափի աշխատանքի աշխուժացումով։ Սակայն առայժմ այդ ուղությամբ կամ մեկ այլ հակասական կայլ։ Միսկի խմբի համանախագահների ռեգիոնալ առաջին այցը պատերազմից հետո, որին սակայն չէր միացել Ռուսաստանի համանախագահը կորոնավարակի անորոշ պատճառաբանությամբ։ Չի բացառվում, որ Մակրոնը Պուտինից փորձել է հետաքրքրվել հենց այդ բացակայության իրական պատճառների և մոտիվների մասին։ Այդ համատեքստում հեռախոսազրույցի վերաբերյալ հանրայնացված հաղորդագրություններում աչքի է զառնում այն, որ խոսք չկա Արցախի կարգավիճակի մասին, երբ նշվում է հետագա աշխատանքի և անելիքների վերաբերյալ։ Մինչդեռ հայտնի է, որ նոյեմբերի 10-ից սկսած Ֆրանսիան բարբերաբար խոսել է այդ հանգամանքի կարևորության մասին, որպես առաջիկա խնդիր և բանակցային գործընթացի առաջնահերթություն։ Ռուսաստանը, ինչպես հայտնի է, կարգավիճակի վերաբերյալ ունի այլ դիրքորոշում։ Մոսկվան գերադասում է այժմ կենտրոնանալ նոր ստատուս-քվոյի վրա, որը գծել է Թուրքիայի հետ։ Այդ ստատուս-քվոյից դուրս են մնացել ԱՄՆ-ն ու Ֆրանսիան։ Նահանգներում ներկայումս իշխանության փոխանցում է, և պարզ չէ, թե Բայդենը ինչ օրակարգով է անդրադառնալու Արցախյան հարցին, կամ այլ կերպ ասած, ամերիկյան օրակարգում ինչ տեղ է ունենալու կարգավիճակի հարցը։ Միևնույն ժամանակ, սակայն այստեղ առանցքային է այն, թե կարգավիճակի հարցը ինչ տեղ է ունենալու հայաստանյան քաղաքականության օրակարգում։ Վերջին հաշվով, որևէ համանախագահ կարգավիճակի հարցը բերելով օրակարգ, այն կառուցելու է բնականաբար իր շահերի և խնդիրների համատեքստում։ Ըստ այդմ, Երևանի խնդիրն է այդ համատեքստը համադրել կամ ներդաշնակեցնել հայկական շահերի հետ։ Սա մեխանիկայի իմաստով պարզ և աքսիոմատիկ իրողություն է։ Ամբողջ հարցը այն է, թե ինչպես հասնել դրան, որպեսզի օրինակ Մակրոն Պուտին կամ Միսկի խմբի համանախագահ երկրների նախագահների կամ արտգործնախարարների ձևաչափով որևէ հեռախոսազրույցում հայտարարությունում շատ կոնկրետ առկա լինի Արցախի կարգավիճակի հարց։ Բանն այն է, որ այդ հանգամանքը ներկայումս հիմնարար նշանակություն ունի հայկական անվտանգության համակարգի վերականգնման քաղաքական բաղադրիչների շարքում։ Ինչ են ուզում անել Ղարաբաղի հետ։ Լրատվամիջոցների տվյալներով Ստեփանակերտի օդանավակայանը պատրաստ կլինի աշխատանքի դեկտեմբերի 25-ին։ Հայտնի է դարձել, որ Արցախից արգելվում է 18-55 տարեկան տղամարդկանց երկը, իսկ մյուս քաղաքացիներին թույլատրվում է երկի վիզա ստանալ։ Ինչ են պատրաստվում անել Ղարաբաղի ու ղարաբաղցիների հետ։ Քայլերի տրամաբանությունը վկայում է, որ կոնկրետ նպատակներ են հետապնդվում։ Արցախը ամբողջությամբ կոկում են Հայաստանից, բացելով տարածաշրջանի լոգիստիկան։ Մասնավորապես կբացեն օդանավակայանը, կլինեն չվերթներ դեպի Ռուսաստան։ Ղարաբաղյան պատերազմը նաև տարածաշրջանային լոգիստիկայի փոփոխության պատմություն է։ Անկարան ու Մոսկվան սկսում են բացել տարածաշրջանը, ի վնաս Իրանի ու Հայաստանի։ Թուրքիան ու Ռուսաստանը չեն թաքցնում Հայաստանը Իրանից բաժանելու Հայաստանի տարածքով Նախիջևանից ճանապարհի անցկացման մտադրությունը, և հենց դրանով է պայմանավորված Սյունիքում դեմարկացիան։ Արդեն խոսում են, որ Բաքուն դեմարկացիայի ժամանակ կստանա նաև Մեղրիի միջանցքը։ Բացի այդ, Բաքուն արդեն մի քանի ճանապարհ է կառուցում Ղարաբաղի տարածքում՝ Հորադիզից Հադրութով դեպի Շուշի։ Ալիևը խոստանում է երկաթուղի կառուցել մինչև Ստեփանակերտ։ Բաքուն դեմ չէ նաև Ստեփանակերտի օդանավակայանի գործարկմանը։ Այն քաղ ավիացիայի միջազգային կազմակերպությունում գրանցվելու է որպես ռուսական, թե ադրբեջանական օդանավակայան։ Արդյունքում Հայաստանը կհայտնվի լիակատար մեկուսացման մեջ, սահման ունենալով միայն Թուրքիայի և Ադրբեջանի հետ, իսկ Արցախը կդառնա մեծ կայարան Մետաքսի ճանապարհի թուրքական հատվածի վրա։ Բայց դրա համար Արցախում պետք է լինի որոշակի թվով հայ բնակչություն, և դա կապահովի Ռուսաստանը, որը կբացի նրա համար օթային փականը։ Հրադադարի հաստատումից հետո Հայաստանի ու Արցախի իշխանությունները սկսեցին կոչ անել արցախցիներին վերադառնալ տուն։ Հենց քրիտիկական մեծամասնությունը վերադարձավ, իշխանությունները որոշեցին սահմանափակել տղամարդկանց ելքը երկրից։ Արցախցիները դեռ դուրս չեն եկել շոկից և ընդունում են բոլոր անմիտ որոշումները, որոնք կայացվում են Բաքվում, Անկարայում, Մոսկվայում, Աղդամում և լուրջ ստորագրվում Երևանում։ Ստեփանակերտում դժվար է որոշել, թե ով է իշխանությունը։ Միացում նախագիծը ժամանակավոր փակվում է, սկսվում է բաց տարածաշրջան նախագիծը։
Ջորջան կներեք։ Ողջույն, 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 հարգելիներս, եկեք մի րոպե չափ սպասենք, հա, մինչև մեր ընկերներից էլի միանան մեզ, կարճ եմ խոսելու, շատ երկար չենք այսօր լինելու, երեկ էլ եղել եմ եթերում, չեմ ուզում շատ ձանձրացնել, ուղղակի այս անգամ սենց հրատապ որոշեցի մտնեմ, որպեսի կարևոր բան կասելու, առավել ևս մեր Սփյուռքում ապրող հայրենակիցներին ունեմ մի քանի հարցերով դիմելու։ Ու կխնդրեմ դուք էլ տարածեք, որպեսի մեր հայրենակիցները մի քիչ ճիշտ ըմբռնեն, ճիշտ հասկանան իրադարձությունը, պետք է դրանով գոնե փորձենք օգտակար լինել, չզլանանք դրանում։ Մի րոպե չափ սպասենք ու սկսենք։ Կներեք, ես էլի ոնց որ միշտ այդ թուլությունն է, վստահ եմ մի օր երևի թե թողնեմ։ Մերսի Սակո ջան։ Ներողություն։ Լավ, սկսենք, հետո երևի թե մեր ընկերները արդեն օրվա մեջ կհասցնեն ծանոթանան գրացի հետ, բայց կխնդրեմ, որպեսի ակտիվորեն տարածեք, որովհետև այս պահին գնալով ինչ-որ ավելի բացասական էներգիաներ են գալիս, և դրսից մեզ, և այստեղից դեպի դուրս, ինչը որ մեզ մասնատելու, աղճատելու պրոցեսը, ուրեմն ասեմ հետևյալը, նախև առաջ երեկվա լայֆս չեմ նայել կոմենտները, բայց ինձ որովհետև ժամանակ չունեի, ամբողջ օրը զբաղված եմ եղել Ֆրանսիայից որոշակի գումար կար փոխանցելու համար էլի զովասների ընտանիքների, ես ինքս շնորհակալություն հայտնել եմ ու էլի հայտնում եմ այդ մարդկանց, դրա համար չեմ հասցրել նայել ինչ օձևներ կան, բայց ասացին, որ հետաքրքրվողներ ամեն դեպքում եղել են, ու ես հիմա շատ արագ, ես ուրեմն հաշվի համար էլ կթողնեմ հարգելիներս, ամենա վերջում խոսքիս, ու կխնդրեմ ուշադիր լինեք դրան, որովհետև դա շատ հարկավոր է, դա ինձ պետք չի, Փարքաս, ու ինձ որ պետք լինի, ես ոգով էլ տուն կգնամ, ուրեմն տեսեք ինչ է ստացվում, մեր վաշտը, կոնքրետ մեր վաշտը, որ պատրաստվում էր ամսի 5-ից մինչև 10-ը դուրս գար պոստեր, որպեսի դա արդեն ասել եմ ընդեղ հերթափոխ և այլ են և այլ են, հետո ենտեղ էլ ահագին աշխատանքներ են գնում, ես ձմեռվա ցրտին Փարք ու Պատիվ նրանց, ովքեր ես պահին ենտեղ են, ովքեր գնալու են, ովքեր դեռելի էլի կգնան, Փարք ու Պատիվ բոլորին, հարգելիներս, պատերազմը չի ավարտվել, չի ավարտվել, ընդհանրապես պատերազմը, մեր հայերի պատերազմը, ես ուզում եմ, որ ռասի նավսիկ դա, այսպես ասած, վերջնականորեն ֆիքսենք,
մեր պատերազմը ավարտվելու է մենակ մի դեպքում երբ որ մեր երկու հարևանները չեն լինելու ուրիշ դեպքում ով ինչ ուզում է ստորագրի ով ինչ ուզում է անի ինչ ուզում ենք դառնանք եթե սրանք կան այս երկու երկրները որպես պետություն ես բնակչությանը չեմ անդրադառնում պետությանը որպես պետություն կան ու մեզանից ուժեղ են ուրեմն մեր պատերազմը չի ավարտվելու ուրեմն ամսի 5-ից 10-ը ընկած ժամանակահատվածում մենք պիտի մեր վաշտը պիտի բարձրանար դիրքեր բայց այսօր շտաբ կանչեցին գնացինք ու պարզվեց որ վաղը առավոտյան դուրս են գալիս տղերքը ես չգիտեմ հետները կհասցնեմ մեկնել թե այստեղ կան աշխատանքներ դրանք կանեմ նոր կգնամ կմիանամ իրենց սա չգիտեմ հարգելներս բայց ունեմ հետևյալ խնդրանքը ձեզ հատկապես իսկապես արտերկրում ապրող հայերին ցավները տանեմ այստեղ Հայաստանում ով ինչ կարացել արել ով ինչ կարելնում արդեն անում արդեն էլ ոչ մի բան չի մնացել քանված վիճակա ձեր մոտ էլա քանված վիճակ բայց հետ պատերազմյան ծանր Հայաստանում այսօր մենք ենք ու շատ դժվարացել է ամեն ինչը գնում են դիրքեր նոր դիրքեր են այսպես որ հասկանալի լինի ընդհանրապես ամեն ինչը նոր է այնտեղ եւ խրամատներ փորելու խնդիր կա աշխատում են բան քնելու տեղ սարքելու խնդիր կա ես շատ գիտեմ ինչեր կան տղեր կարան էլի խնդիրներ տեղում առաջանան եւ քնելու տեղի եւ քնապարկերի եւ անգամ մատրասներ դա կարող է լապատկի խնդիր էլ առաջանա հասկանում եք այնպես որ այս օկնությունները դրանք օկնություններ չեն նախ դրանք աջակցություններ են ձեր պետությանը ձեր հայրենիքին ձեր երկրին խնդրում եմ ակտիվ եղեք մի թուլացեք մի մտածեք ամեն ինչ վերջացել է լավ հիմա դնենք քննարկենք թե հրաապարակում ով ինչա անասուն ավարի գոռում խնդրում եմ ցավները տանեմ այդ գնալով ընդհակառակ պետք է ավելի ակտիվ լինել այս բայ դրությամբ տեսնում եք Հայաստանում մեծա հարուսները բաբշե յան են տվել իրանց մենակ պետքա պետ բան այս երկիրը իրանցով անելը Սա իրանք վրա հույս չկա դնելու։ Իրանք երբ ու ձեռը ընկնեն ինչ ուզում եք արա, եթե ձեր գործնային զարդանքի գլուխը չեմ դնում դրանց հետ։ Խնդիրներ կան, որ պետքա արագ լուծումներ ա պահանջում, ու հետա ինչքան էլ արագ լինի, օրեր են անցնում, ժամանակ է անցնում։ Իսկ այդ ընթացքում մարդ կա կանգնած ձանտակ սառում ա, բայց ինքն ա հենց այդ պայնը տեղ լինում, հասկանում եք, մենք գնում ենք տուն, տեղաշորի մեջ պարկում քնում ենք, այս տղերքը քնելու տեղ չունեն։ Ես հեսա կանդրադառնամ հրապարակին։ Այդ հրապարակում, այդ վրաններով, որ պարկած է, կարա։ Երեք այդ կավեն շիկը, որ բաներ խոսում, այն որ գալիս է եկեք չէ վրենգակ։ Հիմա քեզ եմ ասում, արա ես։ Առավոտը տղերքը հելնում են սահման, գալիս ես հետներս, թե վրենգաս։ Ու բաբշե այդ հրապարակում եղածներով, առավոտը գալիս եք դիրքեր, թե վրենգակ։ Չէ գալիս այդ պալատկեքը տվեք տանենք, այնտեղ պալատկա չկա, տալիս եք թե վրեն տակ։ Այս ձեր լեզվով էլի ձեզ։ Ես չեմ ուզենա ասես բարեր օգտագործեմ այն էլ իմ դիտորդների մոտ։ Անգամ երբ որ կա այդ համապատասխան խոսքը, կակոյ պրիվետ տակոյ ատվետի։ Հիմի սենցավ, առավոտը տղերքը, վաղը տղերքը բարձրանում են վերև։ Հազար խնդիր ունեն, ասեմ ավելին։ Անձամբ մենք վաշտով հավատացեք լավ հասկանալով Հայաստանի բանակի ներկայիս վիճակը, անգամ չենք ուզում գնանք, որ պնեն պետությունը մեզ բուշլատա կամ շորտա, անգամ դա ուզում ենք թողնենք, որ կարող է մի զինվորի դա ավելի շատ պետք լինի, մեր բանակին ավելի շատ պետք լինի, մենք ուզում ենք հնարավորինս մեր միջոցներով անենք, բայց ինչ էլ որ դուք կարողանաք մեզ փոխանցել, վստահ եք, էդի երբ որ հերթափոխը գալիս, հետո ասենք թե մի ամիս, երկու ամիս կամ 20 օր հետո, մենք դա միշտ թողնում ենք պոստերում, նախորդ անգամ էլ, ինչ ուղարկել եք, շնորհակալություն, սաղ տեղ է հասնում, խնդիր չկա, թողնում ենք պոստերում մեր հերթափոխին, էլի որտեվ տղերք են գալիս, իրանք էլ 1000 խնդիր են ունենում, հիմա դուք էլ ինչ ուղարկեք, չեք ուղարկում կոնկրետ մեզ, վստահ եք այդ մնումը այնտեղ Այնպես որ խնդրում եմ, տարածեք այս ամեն ինչը, թող մեր սփյուռքի հայությունը հասկանա, որ մի նայեք հիմնադրամ, պետությունը ով ինչ է ասում, պետության դեմ ով ինչ է ասում, ցավները տանեմ, խնդրում եմ, այս հարցով օգտակար եղեք, մի մտածեք պատերազմը պրծելա, ես գիտեմ կորոնավիրուսի պատճառով, այս տարին սկսված արտասահմանում բոլոր հայերի համար էլ ծանր օրեր են,
Ծանր, բայց հավատացեք, մենք այստեղ ունենք համ կորոնավիրուս, համ պատերազմական, հետ պատերազմյան նմանատիպ վիճակ։ Խնդրում ենք, մի հաց ուտելու տեղը կես հաց կերեք։ Ոչ։ Ավտոյով Այկետից Բեկետ գնալու տեղը հեծանիվով գնացեք։ Մի քիչ զզնեղություն տվեք, մի քիչ էլ զզնեղություն տվեք, աղբերներ ջան։ Իմ համար չի, իմ համար չի, իմ հայրենիքի համար է, քո հայրենիքի, մյուսի հայրենիքի համար է, սրանով պիտի պետական լինեք, աղբեր ջան։ Ես այս մի հատ հաշվի համար եմ ասում, խնդրում եմ էսի ուշադիր լինենք, չնայած ես ամենավերջում էլի կոմենտով էլ կգրեմ, բայց այս հաշվի համարը ֆիքսեք, ինչ գումար որ հավաքվում է, տղեկին հաց էլա, ջուր էլա, սուրճ էլա պայտա, կարող է մի հատ էլ չգիտեմ, ինչա, կարող է մատրասներ են, մենք ինքներս ճարում, առնում, տանում ենք, նես որ այդ գումարները կոպեկ, կոպեկ սաղ պետք է գալիս, ոչ միայն մեզ, այլ նաև ընդեղ էլի լինում են տղերք, որ պայտակ չեն ունենում, իսկ մենք ունենք, այդ ամեն ինչը կիսվում է, ընդեղ վերևում սաղ աղբերություն է, ստեղի պես չի, որ կեսը հրապարակ եզություն են անում, խնդրում եմ գրեք, ես հաշվի համարը ֆիքսեք ձեր մոտ, թուղթու գրիչ վերցրեք, ֆիքսեք, աղաչում եմ ձեզ, ամեն 10 դրամը մեզ բոլորիս հարկավոր է, ամեն 10 դրամը պետք է, 15, 700, 10, 30, 81, 40, 400, հիմա առանձին թիվ թիվ գամ, 1, 5, 7, 0, 0, 1, 0, 3, 0, 8, 1, 4, 0, 4, 0, 0. Եթե չեք հասունում գրեք, երբ վիդյոն էլի եք նայում ու անպայման ֆիքսում եք սա, խնդրում եմ ձեզ, սա իմ հրամանատարի հաշվի համարն է, իմ հրամանատարի հաշվի համարն է սա, ահա, սենց էլ պահեմ, որպեսի, բայց հայելատիպա ցույց տալ, իմ հրամանատարի հաշվի համարն է, ում վստահում ենք մենք բոլորս մեր կյանքը, սա ամենօրյա, ամենօրյա, շնորհակալություն Աննա ջան, որ հասցրեցիր գրել, ֆիքսել գրել, սա կարող եք բոլորդ էլ կարդալ, Աննա Խաչատրյանի մոտ սա գրանցված է, խնդրում եմ, օգտակար լինեք, ես պատրաստ եմ անձամբ հատիկ-հատիկ սաղի, չգիտեմ, տենամ, ոնց շնորհակալ լինեմ, չգիտեմ, բայց չեմ էլ ուզում, որ բոլորը կանգնեն դրա համար շնորհակալ լինեմ, որովհետև իմ կարծիքով սա պարտադիր երևույթ է, գնացողի հետևից պիտի ով կարա, ով չի գնում, պիտի իրան թիկունք լինի, թիկունք էս պահին էսպես է կարելի լինել, 1000 խնդիր կունենանք, որը որ կարողա դուք ինքներդ ուղարկեք, ասենք թե դեղորայք ուղարկեք, բայց մեզ հարկավոր լինի այդ պահին այն մյուս բանը, դրա համար հաշվի համարին խնդրում եմ լցեք, չգիտենք ինչ է սպասվում առաջիկա օրերին, շաբաթներին, ամիսներին, սա մեզ բոլորիս հարկավոր է, աղաչում եմ ձեզ, սա որպես խնդրանք իմ հայրենակիցներին հավատով, որ ինչ-որ պետք տեղ օգտակար կլինի, այդ հրապարակում հավաքվածներին շատ բանի տեղ մի դրեք, դրանց մասին անգամ երբ որ վատը խոսում ենք, ցավները տանեմ, իրանց թվում է, թե իրանցից նես մի բան են ներկայացնում, որ մենք էլ բան ու գործներս թողած իրանց մասին ենք խոսում, այդ որ հելնում են, իսկ այժմ կխոսա մեկ էլ հելում են պաթոսով, մի չգիտեմ, մեր հայրենիքը բաման, դրանցից ոչ ոք սահմանում չի լինելու, մենք էլ չենք նեղանում, ախպեր, թող չլնեն, գոհ ենք, հանկարծ տեսնելը չկա կարա, ասում եմ, պալատկեքը ուղարկեք, այդ պալատկեքը հանեք, ուղարկեք, որովհետև այսօր ես վիդեո եմ տենում, արա, ադրբեջանցին կանգնես, նկարում են իր ադրբեջաներով, ավրաշլար, արմենիշլար, ուղրաշլար, զինվորը երկու զինվոր կանգնես ձյան տակը, մեկ է ֆռստում է, իրաց մոտ արդեն շենք ա սարկած, ընդ է, շենք ա կցած, էսի հրամանատարները գեն կազմին եմ, պնեին էլ եմ դիմում, արագ տեմպով գործեր արեք, կուբիկա, մուբիկա, քարա, քռայա, ում է թամ դիմեմ, գնամ, դիմեմ քարհանքի տնորեններին, քար տան, ինչ անեն, ասենք, ինչ ա պետք, ամեն ինչ մի քիչ զրուցեք հետներս, ասեք ինչ, երբ ինչ ա պետք, ոչ թե հելնենք մենք ստեղ ճամպենք, փագում դուք ստեղով մի անցեք, որովհետև ընդեղ էսի սենց ա, որովհետև ընդեղ էնի նենց ա, աղբեր ջան, վերջում այդ հարցերը կլուծենք, ես առաջորդվայինց ասում, պատերազմը ամեն օր կարա լինի, մանավանդ որ ասոր էլ ինվորմացիա կա, որ հա Մարտակերտում ինչ-որ գմփոսներ ա եղետ հետև, չգիտեմ, ճշտած ինվորմացիա չի ամեն դեպքում, բայց տենց ինվորմացիա կա, չհասցրեցի ճշտեմ, ես չգիտեմ, վաղը գնալու եմ հետները, թե չէ, որտև էստեղ Վաշտի հետևից ահագին, քանի որ արագ է սաղ ստացվել, հետևներից ահագին բան կանելու, կարողա դրանք սաղ անեմ, նոր միանամ տղերքին, բայց ամեն դեպքում տենց բան կա,
Ուրեմն Անահիտ ջան, եթե դու հիմա ինձ դիտում ես, դու ինձ մեսենջերը ուղարկել էր, որ այստեղ բանը Ամանորի հետ կապված, որ եթե չեն կանում Ամանոր, ամեն դեպքում զովածների երեխեք կան, ծառայողների երեխեք կան, որ ինչ-որ կերպ, ինչ-որ բան անենք, ցավը տանեմ, ես չեմ կարծում դա տեղին է, չեմ կարծում, վստահ եղի, ես ինքս կողմ կլինեի, որ ինչ-որ կերպ կարողանանք փարատենք իրենց ցավերը, պատրաստ եմ ամեն ինչով, բայց ես այսօր մտել եմ կոնկրետ Մուրացանի հոսպիտալ, հիմի ցանկացած ամեն մեկը, կարաք ես մի հատ ուղակի ոչ ոք ընդեղ ձեզ չի հարցնում ու մոտ է գնում եւ այլն, ասենք դեմ մտնեք Մուրացանի հոսպիտալ, մի հատ մտեք տեսեք էլի ինչ կա, այդ մարդկանց բավարշե այս կյանքում ինչն է, ես այսօր տարել եմ մարդուն զինվորին, տղերքը գումար էին ուղարկել, տարել եմ փոխանցել ու իրան, արդեն չգիտեի ինչ լինի, արդեն ինֆարկտ է ստանում, չնայած այդքան բանը հասցրել էի տենը, մարդը հրամանատարը մեջները նստած 6 հոգի տղերքից մի պալատում պարկած, մեկի թևերը չկա, մեկի ոտքերը չկա, հրամանատարը մեջները գժված նստած, ասում է հեսա վաշտը, սապեր հլը ստեղ նայի, դրանք էլ հելել են ընդեղ միտինգ են անում, ենի ընդեղ գնացել է թավիշ թավիշ անում, մարդը ջղայնանում է, տեղին է ջղայնանում, ասում է գոնե մեկը մտածում է, այստեղ են ոնց է գնում զուգարան բաբշե, օրինակ կամ այդ միլիոնատերերով, որ հելել եք առանց Նիկոլ Հայաստան, էլ առանց ում Հայաստան, արա, մեկը ձեր օբյեկտը տրամադրել եք պետության, ասեք 10 զինվոր բերեք այստեղ պահեք, մեկը փող տվել եք դրսից, թեկուզ Ռուսաստանից բժիշկ բերեք այստեղ մի 5-ը, ասեք այս բժիշկներին օգնեք, արա այս բժիշկներն էլ են մեղք, առանց Նիկոլ Հայաստան, դուք հլը ձեր անելիքները արեք, մետ հայրենասիրությունները տենանք, մետ ապացուցեք, հետո նոր կտենանք Հայաստանը առանցում կլինի, առանցում չլինի, բայց որ սենց աշխարհակում ես կոնկրետ վստակ գիտեմ, առանց ում Հայաստան կլինի, առանց ում ոնց, ձերները չի գնում, խի ախպեր ջան, որ տալիս եք չեն կարա, ոտք չունի որ գա գորը առանց Նիկոլ Հայաստան, դրա համար չես տալիս, արա, հա, այդքան օբյեկտներ ունեք, կամ սիրելի արցախցիներ, թռած Հայաստանում ապրող Ղարաբաղցիներ, արցախցիներ չէ, արցախցիներին ես ճանաչում եմ իրենց տեսակը ու պաշտում եմ, հարգում եմ իմ հայրենակիցներին, բայց ձեր մեջ կան Ղարաբաղցիներ, մի քիչ դեզի ադեկվատ պահեք արա այս երկրում, ես չգիտեմ ձեր օջախներում ինչ կայֆեր կա, բայց այս երկրում սուկ կա, մի հատ ծանր վիճակ կա, ու գիտեք ինչ վիճակ կա, այդ որ գիշերը լրբերին հավակում եթում եք օբյեկտները, գիշերը լավ հաճելի գիշերներ անցկացնելու, մի հատ մտածեք որ կարող այդ օբյեկտի աշխատողի տղեն Անահիտ կորած, ով որ ձեր դեմը հաց է դնում, ես ասի հստակ օրինակով եմ խոսում, հստակ կոնկրետ, կինը նստած լացելով ասում գնել չեմ կարում գործի գնամ, ասում եմ խիչ ես կարում, ասում գալիս է գիշերով մուզիկան միացած, հլը ուտելիքն էլ սարքում են, պովրը աշխատում, դեռ տանում են դեպել մի բանել, ես ինչ հացա սարքած, ձեզ կորեկտ պահեք արա, ճռիկ վռիկներ եք անում արա, բա որ մեկը հեռնին ես ճռստի մեջներով տակ դերիցը դուր չգա արա, դու ինչ պահեք ձեզ, ես երկրում մեր երկա, մար ոչ ոք էլ չգիտեք դիմացինը ում ախպերնա, ում մերնա, ում հերնա, հիմարներ արա, հարգանք ունեցեք, շնորհք ունեցեք, ու զբաղվեք այդ հարցով, բժիշկները պիտի մեկ-մեկ էլ հանգստանան, որովհետև իրենց չհանգստանալուց օգտակարության գործակիցն էլ անգնում, դրսից բժիշկներ բերեք, մարդկանց անհատական վերցնել, տանել, բուժել, բերելու տեղը մի 10 հոգի բժիշկ բերեք ստեղ, թող այդ տղերքի հարցը լուծեն, գնացել մտել եմ այս տղերքը նայում են սենց վրես, ինչ ապեք աղբեր, ասում եմ ոչ մի բան, ոչ մի բան էլ պետք չի, ինչ ապեք, մենակ թող այդեղ սուս մնան էլի, էտ է ասում ձեզ, սուտի չընթրլո հայրենասերներ, հայրենիքի փրկության ճակատ եք հիմնել, ա ձեր մոմենտով, բա հայրենիքի պրկության համար վաղը հելի տղերք է, դե արա չատ լախ, այդքան ռեսուրս որ դրել եք Նիկոլի դեմ պայքարելու, ժողովրդի դեմ պայքարելու, Պողոսի դեմ պայքարելու, Պետրոսի դեմ պայքարելու, հենց հիմա այդ ռեսուրսի խնդիրը ունենք արա, բյուջեի կրկնակը իջա, փող ունեք մոտներդ,
Երկու Հայաստանի չափ երկրի դեմ ենք մի էլ ներսը կռվում, ես չեմ հասկանում։ Հարցերը լուծեք, բրծեք սաղ, հետո կնստեք կհասկնա ով էր, ով չէր։ Դավաճան դուրս կգա առաջին ես կոկորտը կծակեմ։ Բայց եթե չսաղիդ որի հետևից եմ ընկնելու։ Դուք չեք որոշողը, սրաստը, տերրորիստներով եկել են, որոշում են ով ովա ինչա։ Վատ է կարա, թե մենակ ազգային ժողովներում գրրսնել գիտեք, դե լեքսիկ տիր եղեք ընդե։ Թե ցուրտա կմրսենք, սենց պալատկեն խփենք տակնենք, ոստիկաններ նայեք հանգար չտանեն, բոսկեն կրակենք վառում։ Անայի ջան, իմ կարծիքով ես այսօր նայելով այդ մարդկանց բարոյահոգեբանական վիճակը հարգել ես, եթե իմ կարծիքն է քեզ հետաքրքիր, ոչ։ Ինձ հատկապես ինձ համար ու վստահ եմ իրենց համար, գրեթե բոլորի համար, հունվարի 1-ը, ասենք թե օգոստոսի 4-ի նման օր է, հասկանում եք, չէ՞, ուղղակի ընդ համարը ընդեղ ձմեռ, այսպես մի հատ օր է իրենց համար, մեկ էլ քանի հիշում եմ ասեմ, Ռուսաստանից շատ իմ լավ Facebook-յան ընկերներից իմ միջայլոց, չնայած մեկ-մեկ տարբեր գաղափարների ենք հարում, բայց ընդհանուր առմամբ մենք կարողանում ենք ի տարբերություն շատերի դիալոգի մեջ մտնել ու իրարից բան սովորել, միասին մտածել։ Ուրեմն Արթուրը Դեմիրխանյան ասեց, որ բանը Եռաբլուրում այդ օրը գիշերը, նոր տարվա գիշերը, 31-ի գիշերը լինելու են մեքենաներ, որտեղ որ լինելու են ծաղիկներ անվճար։ Միակ խնդրանքը, որ գիշերը իսկապես կարող ենք ազգովի բարձրանալ, հարգել հիշատակը, տարի է, այն որ ասում տարի են, այտենց ավանդույթ կա մեր մոտ, չէ, ծաղիկները լինելու են անվճար այնտեղ։ Սա ասեմ, որպեսզի իմանաք, եթե դրա մասին կարող եք չմտածել, այնպես որ ինչի համար նույնպես շնորհակալություն մեր հայ համայնքներին, այդտեղ կան դաշնակ մաշնակներից, ես ասել եմ, դաշնակցությունից մենակ գաղափարախոսությունը պահում ես, մնացածը թափում ես էթում, այդ դաշնակներով արա, որ հայ եք ներկայացնում, ու երբ որ ձեզ հարց են տալիս, հայերը զանգում են, հարց են տալիս, հակապետական գործունեություն եք ծավալում, ԱԱՀ ջան, ընդհանրապես զբաղվեք, ընդեղ արդեն ով պատահում համայնքա բացում, ով պատահում կոնսուլետ տալի առնումա, մեկ է հասկանում ես, որ վիզիցիլի այսօր ինքը դեմը, երեկվա չիտայի օրինակն եմ բերում, չիտա քաղաքի հայ համայնքի մաման լացելու է, մամաներդ լացելու է, դուք որոշել եք պատերազմի ժամանակ Հավկաս փողը տեղ չղրգեք արա, որովհետև Նիկոլ Փաշինյանը ձեր ծրտով չի, ինքնուրույն եք որոշել, թե Արա Աբրամյանն ասել, էլ եթե լասեք, էի չաթոն էր, նենց արեք Հայաստան ոտ դնելու իրավունք ունենա, կարա անկախ ամեն ինչից, ես ասել եմ ու կասեմ, ես պային եթե Սերժը կամ Քոչարյանն էլ լներ երկրի ղեկավարը, ես պային ես սատարելու եմ, որովհետև ես պային իմ երկրի առաջնորդի լեզուն պիտի երկար լինի, գոնե թուրքի դեմը տենց պիտի ցույց տանք այսօր, ոչ թե CNN-ով ցույց տան, ոչ այդ չատլախավարի գնացի Եռաբլուր պագել արա, թե էլի վիդեոներ ցույց տամ ձեզ, վիդեոներ ցույց տամ, որտեղ են կանում պոստերում տղեք ու դուք ստեղ հարապարակում օյոյ ոյոյներով ոստիկանների ապահովության ներքո նստած եք, էի թե դուք ուզում եք ճարեք այդ վիդեոները, չեք կարում ճարեք, էլ էդ էլ ասեք արա, ես դերասան մարդ, ամեն ինչ է ինձ հասանելի է, ես մարդիկ հսկայական մի քաղաքական գործիչ հայրենիքի պարտության ճապկատով ոչ մի բան հասանելի չի, հասանելի է մենակ բան, Նիկոլ Դավաճան ես գնա, Հասմիկ ջան, վերջին անգամ եմ ասում, հարգելիս, ինձ համար մեկ այս, ոչ մեկի չեմ պաշտպանում, ես իմ երկրի առաջնորդին այսօր իմ պետության շահերից ելնելով պաշտպանում եմ, ով սատան էլ լինի պաշտպանելու եմ, որովհետև դա իմ պետության շահերից է բխում, հասկանանք իրար, թողեք ես ամեն ինչը խախանդվի, հետո սաղին իրար հետ ռադ կանենք, խնդիր չկա, կբերենք մի հատ բութուլկա կդնենք, կասենք սրա շուրջ ենք համախմբվում, բայց ես հիմա դրա պահը չի, ընդեղից դեզինֆորմացիա է գալիս, ամեն մեկը հելնում է, չգիտես որտեղ արենք չոլերում մի բան նկարում ղրգում, հա ստեղից էթում են ուղիղ տեղը հարցերի պատասխանելու, փակում են դեմը,
Հիմա մենք սեղ նստած, բայց ինչ իմանանք, հայրենիքի մեր էսկատորը ինչ եղավ։ Էդ ու՞մ ես պիտի իմանանք։ Եկեք մի հատ հասկանանք, էլ ընդհանրապես ինչով ենք զբաղված մենք։ Խնդրում եմ արգելներս, էդ հաշվի համարը, հաշվի առեք։ Էդ մենակ մեր համար չի։ Ճիշտ է, իմ Վաշտի հրամանատարի հաշվի համարն եմ թողնում, բայց դա մենակ մեր Վաշտին պետք չի լինելու, պետք է դա։ Մի քիչ փորձենք մեր այսօր հետ պատերազմյան այս ծանր վիճակում մեր պետության բեռը հետևացնենք։ Եթե կարանք սնունդ մենք ինքներս հայթայթենք, թող պետությունը մեր սնունդի դարդը չհոգա, այսօր հազարա դարդ կա հոգալու, թող գնա հետի հոգա։ Եթե կարենք մի հատ մատրասի հարց լուծենք, ինչի վրա քնեն այս հունվա, այս նոր գնում են այնտեղ նոր տարի անեն։ Եթե դա նոր տարի ենք էլի կոչում։ Եթե մենք կարում ենք տեղաշորում քնենք, այդ մարդիկ չեն կարենալու։ Ու լապատները ձեռները վերցած թազա խրամատներ են փորելու, չգիտեմ, նայելու են հանկարծ այնտեղից այնի չկա, այնտեղից այնի, հազար սադրանքներ ա լինում։ Մի մտածեք, արել եք ու վսյո։ Չէ, էսի հա պիտի արվի։ Այնքան մինչև որ այս ամեն ինչը մի քիչ կթեթևանա, մի հատ կտեսնենք բաբշե ինչ ունենք, ինչ չունենք, դրանից հետո կանենք են, ինչ որ պիտի անենք։ Կամ կանենք, կամ այդ արդեն գաղափարային մասն է, բայց այս պահին առաջին հերթին հայրենիքն է ու վսյո։ Հայրենիքի տերն էլ ամեն մեկս ենք։ Ոչ Նիկոլն է տերը, ոչ կառավարությունը, ոչ ընդդիմությունը, ոչ էլ այդ բոլշեկը քուչի։ Ամեն մեկս ենք, ես եմ, դու ես այն մյուսնա, անուն ասեմ։ Կամ տեր ենք կանգնում, հարգում ենք իրար, այս հարցերը փորձում ենք լուծեն, գոնե այդ պոստեր հելնող տղերքի։ Կամ ախպեր ջան, մեծ-մեծ ճոռոմ-ճոռոմ չխոսանք, դիվաններին պարկած որոշել ենք, բա կարող է էս ենի, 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 այդ չի լինում։ Ցավները տանեմ, սիրում եմ սաղիդ, խնդրում եմ ձեզ, օգտակար եղեք այս հարցով, պոստեր հելնող տղերքին։ Ու այդ սփյուռքի հայությունով, այդ համայնքների հարցով մի քիչ ավելի ակտիվ եղեք։ Ինչքան հիմա, ինչքան պրեշլակա հանեք, լարեք բաբշե, որովհետև նրանք խոսում են հայության անունից, բոլորիս անունից, այդում դուրակ-դուրակ բաներ են անում։ Այսօր էլ դուրակ-դուրակ ուղարկում են, ասում են, մենք դեմ ենք ու պահանջում ենք, չգիտեմ, ֆլանը ֆստանը, նայում ես ովա ուղնուցուցով դաշնակ, ներկայացնում է հայ համայնքը։ Կուսակցականը ինչ իրավունք ունի հայ համայնք ներկայացնի։ Բաբշե, այդ կուսակցությունը մուսակցությունների թարգն էլ տվեք Սփյուռքում, չի կարելի։ Արդեն ձեռ են առնում, հետո ասում եք բախի աշխարհը, միջազգային հանրությունը մեզ չէր լսում, մյուս եթերներին կասեմ խիչեր լսում։ Ես հիմա ուղղակի չեմ ուզում շատ երկար բարակ ասեմ։ Որտեւ ասում են դուք մենակ խոսացող եք, գործանող չեք, որտեւ մի հատ դաշնակ միտեղ բլթծրել է, եկել ասել է հայ համայնքի անունից, ունես գալոստուկով բանով է ծանր դեմքով կանգնել ասենց ագնոսներով, հա, այս դրա համար։ Ընդհանրապես ոչ մի կուսակցություն չպիտի լինի Սփյուռքում, կուսակցությունը մեր հայերներն է, ու մենք փառկացու կարանք լինենք միասնական, ես դրանում վստահ եմ ուղղակի։ Որտեւ իմ, ես չգիտեմ այս ազգերը, որ հելել հնարապարակում ասում են մեր երկիրը, ես չգիտեմ իրանց երկիրը որն է, որ ասում են մեր ժողովուրդը, ես չգիտեմ իրանց ժողովուրդը որն է, բայց ես իմ ազգի ու ժողովրդի վրա վստահ եմ։ Շնորհակալություն հարգելիներս, կներեք մի քիչ բարկացած խոսած, ուղղակի երրում եմ արդեն, բայց խնդրում եմ, էլի եմ աղաչում, հաշվի առեք այդ հաշվի համարը, առավոտը տղերքը գնում են, ես հետևներից ինչ հասցնեմ, առնելու եմ, տանեմ, մեր պոստերում էտի կլինի, կփոխանցվի ուրիշ պոստի տղերքի, ուրիշ Վաշտի տղերքի, ամեն ինչ, պետք է ինչ առնում եմ, չեքներ նկարեմ, ուղարկեմ, ցավները տանեմ, ինչ պետք է մենակ դուք ասեք, համբուրում եմ բոլորիդ, միասնական լինենք, հաղթելու ենք, ուրիշ տարբերակ չունենք, համբուրում եմ։